Արմոն լիցները բաժանում են 3 փուլի՝ նախապատրաստական, քերականացկացման և ամփոփման։ Եվան ճանապարհը, որը կոչվում է նախապատրաստական, որ քերականացիկը բավական ազնվականներ հասցնում են ընտրողին, այդ ճանապարհը բավականին երկար և ոչ հեշտ դժվարին ճանապարհ է։ Օգոստոսի 18-ին ուժի մեջ մտավ կառավարության որոշումը Երևանի ավականու արտադրությունների անցկացման վերաբերյալ և հենց նույն օրը կենտրոնական դրական հանձնաժողովը նիստ գումարեց և հրապարակեց քերականության օրը, որը սեպտեմբերի 23-ն էր, և նաև հիմնական միջոցառումների ժամանակացույց։ Եվ պետք է ասել, որ սակայն կենտրոնական դրական հանձնաժողովը մինչ այդ արդեն ձեռնամուխ է եղել որոշակի նախապատրաստական աշխատանքների, ինչպես որ բոլոր քաղաքական ուժերը, որովհետև ենթադրելի էր, որ տեղի կունենան Երևանի ավականի լուծումներ։ Եվ չնայած կարճ ժամանակահատվածի, այն հիմնական միջոցառումները, որ կենտրոնական դրական հանձնաժողովը պետք է իրականացներ, ամբողջ կազմով, ամբողջ ծավալով իրականացրեց և չխախտելով ոչ մի ժամկետ։ Բոլոր 478 պեղամասային դրական հանձնաժողովների համար կազմակերպվեց դասընթացներ։ Դասընթացներին մասնակցեցին ընդհանուր առմամբ 77-ից ավելի տոկոս նշանակված հանձնաժողովի անդամներ։ Եվ սա կենտրոնական դրական հանձնաժողովը առանձնահատուկ կարևորում է, քանի որ նախկային անդամներ, որ նոր են առաջի անգամ էին առաջադրված, նշանակված որպես հանձնաժողովի անդամ, և հին հանձնաժողովի անդամների համար ևս շատ օգտակար էր վերհիշել Երևանի ավականու քերականության կարգը և հանձնաժողովի գործառույթը։ Պատրաստ անցկացվել է նաև դասընթաց սարքավորում օգտագործողների համար։ Կենտրոնական դրական հանձնաժողովը տպագրել է մի շարք ձեռնարկներ և ուղեցույցներ հանձնաժողովի անդամների համար, տեղամասային, վստահված անձանց համար, դիտորդների համար, մասնակիցների համար, ընտրողների համար կենտրոնական դրական հանձնաժողովը պատրաստել է տեսահոլովակներ և պոստերներ, թե ինչպես պետք է քվեարկել, թե որ օրն է քվեարկության օրը, և այդ ամենը իհարկե դրված է պարճել հիմա, ես մեծ ծանկության ծուսկ տանում պորձես։ Եվ ուզում եմ ասել, որ կենտրոնական դրական հանձնաժողովը այս անգամ գուցե ավելի ակտիվ, բայց ամեն անգամ հանդես է եկել նաև ընտրության մասնակցության կոչով և նաև արդար ընտրությունների կոչով և ընտրակաշարքի դեմ, ձայների գնման դեմ երկու տեսահոլովակ է պատրաստել, որոնք տեղադրված են մեր կայքեջում, մեր յութուբ էջում և նաև այս պահին օրինակ դրանցից մեկը դուք էկրանում տեսնում։ Եվ առանձին կարելի է խոսել կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից պատրաստված այն նյութերի համար, որոնք կույր կամ վատ տեսնողների համար պատրաստել, օրինակ հենց սկսել այս խոշորացույցից, որ արդեն մի քանի ընտրություն է օգտագործվում տեղամասերում և կարծես թե ինքը հասարակ գործիք է, բայց ուզում եմ շատ հետաքրքիր հարց, մինչ այդ մենք հիշում ենք անընդհատ, որ ընտրողը գալիս է տեղամաս, ասում էր՝ վայ, ակնոցները մոռացել։ Բոլոր շահառուների կամ բոլոր սուբյեկտների համար կենտրոնական դրական հանձնաժողովը ձեռնարկ է տպագրել, դիտորդների համար տպագրել է ձեռնարկ, վստահված անձանց համար տպագրել է ձեռնարկ, մասնագետների համար տպագրել է ձեռնարկ, Երևան ընտրական հանձնաժողովի անդամների համար տպագրել է ձեռնարկ, այստեղ ես չեմ տեսնում նաև ընտրական հանձնաժողովների համար տպագրել ենք հուշատվեր, որը որ ավելի կարճ տարբերակն է իրենց գործադրությունը, տեղամասային ընտրական հանձնաժողովների համար նաև տպագրել ենք պոստերներ, որոնք քայլ առ քայլ ցույց են տալի քվեարկության արդյունքների ամփոփման ընթացքը, որ օրինակ ժամը 00:00-ից հետո, երբ ձեզանից
որ մարդ լինեն տեղամասային կենտրոնում եւ լուսաբանեն ամփոփումը, կտեսնեն, որ այնքան է հեշտացվել դա տեղամասային քաղաքական հաշվողի անդամների համար, պարզապես այդ պոստերը փակցված է տեղամասում եւ ամեն քայլ անում են եւ անգամ քայլի կողքը դնում անպատասխան նշան, որ արված է եւ անցնում են հաջորդ քայլին եւ պարզապես սխալվել է դժվար։ Այստեղ նաև կա ցուցադրման համար բավականին մեծ երևի ասեմ ուղղակի նրանց մասին, որ ավանդաբար մենք ունենում ենք տեղամասային կենտրոններում փակցված պոստերներ, թե ընտրողը, քվեարկողը որ քայլից հետո որ քայլը պետք է անի, այսինքն առաջնում պետք է մոտենա, ինչպես պետք է մոտենա կանզարսապետ փաստաթղթով կամ վերջում վերջի գործողությունը ինչ պետք է լինի, հիշեցում կա քվեարկության կտրոնը չմոռանալու մասին այս պոստերներին։ Եվ ևս մեկ այս ընտրությունների վերաբերող թե ևս լրացուցիչ բան ուզենայի ասել, որ այս անգամ մենք նաև հանդես ենք եկել տեսահոլովակով, որը որ բացատրում են տրողին, թե ինչպես հեշտ ծալել քրեարկությունը, որի մասին մեկ անգամ արդեն այսօր խոսել ենք եւ տեղամասերում ևս կարծես արդեն այդ խնդիրը այսօր մենք հասկացանք, որ լուծված է եւ ընտրողը կարծես իրազեկված է, թե ամենահարմար տարբերակը քրեարկությունը ծալելու, որպեսզի ընդդիմեր չառաջանան ինքնասուցիչ դրոշմանի շփացնելու համար, այս հարցը կարծես ևս լուծված է։